Սիրելի եղբայրներ եւ քույրեր, անցած 5 օրերի ընթացքում մենք խոսեցինք մեր կյանքի 5 նպատակների մասին։ Եկեղեցու նպատակը օգնել մարդկանց իրականացնել Աստծո նպատակները իրենց կյանքի համար։ Այսօր փորձենք ամփոփենք այն 5 նպատակները, որոնց մասին խոսում էինք այս ամբողջ շաբաթվա ընթացքում։ Առաջինը՝ երկրպագություն, այսինքն կենտրոնացնել իմ կյանքը Աստծո վրա։ Իմ կյանքը դառնում է մի մեծ երկրպագություն առաստված։ Երբ է դառնում, երբ որ ճանաչում եմ Աստծուն, երբ որ ընդունում եմ Տիրոջը եւ Փրկչին Հիսուս Քրիստոսին որպես իմ կյանքի Տերը եւ Փրկիչը իմ Աստվածը։ Այդ վայրկյանից ինքն է իմ կյանքի կենտրոնում, ինքն է առաջնորդում ինձ, ինքն է ուղում ինձ, ինքն է դնում ինձ իր շիտակ ճանապարհի, ճշմարիտ ճանապարհի վրա։ Դրանից հետո մենք խոսեցինք հաղորդակցության մասին, միացնել քեզ ուրիշ հավատացյալների հետ։ Երբ որ մենք կճանաչենք Աստծուն, երբ որ մենք վերստին կծնվենք իրենից, մենք մենակ չենք մնում, մենք միանում ենք իր Քրիստոսի եկեղեցի ընտանիքին, մեծ եւ հրաշալի ընտանիքին, որին միանալով մենք հաղորդակցվում ենք մնացած սուրբերի հետ միասին, եղբայրների եւ քույրերի։ Հաջորդը՝ ձգտել հոգեոր հասունության։ Դա կոչվում է աշակերտում կամ աշակերտություն, այսինքն Աստված սկսում է մեր մեջ մի գործ, տանելով մեզ դեպի հոգեոր հասունություն։ Աշակերտությունը մեր կյանքի եւս մեկ նպատակն է, երրորդ նպատակն է, որին անհրաժեշտ է ուշադրություն դարձնել, որպեսզի հոգեորապես աճել։ Չորրորդը՝ ծառայություն, աջակցել Աստծո գործին։ Մենք փրկված ենք, մենք միացած ենք Աստծո ընտանիքին, մենք հասունանում ենք, գնում ենք դեպի հասունության մեկ նպատակով՝ Աստծո գործը անել մեր կյանքի մեջ։ Քանի որ այս կարճ երկրային կյանքի ընթացքում ուրիշ բան մենք չունենք, բացի Աստծո գործը անելու, եւ անհրաժեշտ է այս երկրային կարճ կյանքի ընթացքում զբաղվել մի այնպիսի գործով, որը հավիտենականության մեջ արձագանք ունի, որը հավիտենական նշանակություն ունի։ Աջակցել Աստծո գործին, որպեսզի Աստծո գործը առաջ գնա, որպեսզի այն պարգևները, որը Տերը տվել է ինձ եւ քեզ, Աստված օգտագործի իմ եւ քո միջոցով սուրբերի շինության համար։ Սակայն նաեւ մեր ամբողջ կյանքը թող դառնա մի մեծ ծառայություն առաստված։ Եվ վերջապես 5-րդ նպատակը՝ բարի լուրը տարածել, հայտնել Աստծո պատգամը։ Այդ պատգամը հայտնողները մենք ենք, սիրելի սուրբեր, Քրիստոսի եկեղեցին, որ դեռ երկրի վրա ենք, եւ մինչ կսպասենք մեր փառավոր Տիրոջ, մեր Փեսայի գալուստին, Հիսուս Քրիստոսի երկրորդ փառավոր գալստյանը, մենք այն անձերն ենք, մենք Քրիստոսի հարսը, պետք է տարածենք բարի լուրը մեր 4 կողմը։ Ուշադիր նայիր 4 կողմը, որովհետև կան նրանք, որոնք այդ բարի լուրի քարիքը ունեն։ Ուրեմն, մենք ունենք 5 նպատակներ եւ ավետարանը Սուրբ Գիրքը մեզի պարզ ցույց կտա, որ 5 նպատակներ կան, որ անհրաժեշտ է կատարել մեր այս երկրային կյանքի ընթացքում, որպեսզի Տիրոջ անունը փառավորվի, որպեսզի Տիրոջ գործը առաջ գնա, որպեսզի մենք հոգևորապես հասունանանք, որպեսզի շինություն բերենք իր եկեղեցուն։ Որոնք են այդ 5 նպատակները? երկրպագություն, հաղորդակցություն, աշակերտություն, ծառայություն եւ ավետարանչություն։ Տերը օգնի եւ օրհնի ամեն մեկիս այս նպատակներին հասնելու այս երկրային կյանքի ընթացքին, որպեսզի ինքը Սուրբ Աստված փառավորվի այս բոլորի մեջ։